Հայաստանի Հանրապետության Սահմանադրության կամ նույն է երկրի մայրօրենքի 44-րդ հոդվածը հստակ ամրագրում է, որ յուրաքանչյուր ոք հավաքներին խաղաղ, ազատորեն, առանց զենքի մասնակցելու իրավունք ունի։ Նույն հոդվածում ամրագրված է, որ ինքնաբուխ հավաքները իրազեկում չեն պահանջում։ Արդեն 10 օրից ավել է Հանրապետությունում խաղաղ երթերը այս հոդվածով են առաջնորդվում։ Իսկ ինչ է ասում Սահմանադրությունը երկրում զարգացող մյուս իրադարձությունների մասին, իրավաբաններն են մեկնաբանում։ Ցույցեր, երթեր, կոչեր, բողոքներ Հայաստանում արդեն ավելի քան 10 օր և հիմնականում խաղաղ առանց արյունահեղության։ Հայաստանում կատարվող իրադարձությունները բացառապես օրենքի սահմաններում են կատարվում, ասում է իրավաբան Աննա Դավթյանը, վկայակոչելով Սահմանադրության 44-րդ հոդվածն իր կետերով։ Այդ նույն հոդվածով կաշկավորվում է, որ այդ հավաքները պետք է կանոնակարգված լինեն, այսինքն պիտի համայնքի ղեկավարի կողմից թույլտվություն լինի հավաքի անցկացման տեղի, վայրի, ժամի մասին, որը ներկայացում է կազմակերպչի կողմից։ Քաղաքացիական անհնազանդությունը քաղաքացիական հասարակության ձևավորման նախադրյալ հանդիսացավ փաստաբանն է այդպես կարծում։ Սա այն իրադարձություններից էր, որ Հայաստանում վաղուց չէր եղել։ Ամենակարևոր բաղադրիչն էր, որ երիտասարդները գիտակցեցին օրենքի ուժը։ Անկեղծանում է Աննա Դավթյան այն եզակ իրավիճակներից էր, երբ սևով սպիտակին գրված օրենքը գերակայեց։ Պիտի նաև հանրահավաքներն այնպիսի տեմպ ունենան, այնպիսի շրջանակ ունենան, որ չխանգարեն այլոց իրավունքները, պիտի հարգվի այլոց իրավունքները։ Օրինակի համար, հանրահավաք է տեղ ունենում, ինչ որ մեկին շտապ բուժօգնության կարիք կա կամ պիտի հիվանդանոց տեղափոխվի, բայց ես ի ուրախություն պիտի ասեմ, որ հանրահավաքի մասնակիցները շտապ բուժօգնության մեքենաներին շատ լավ ճանապարհ էին բացում, տեղ էին տալիս, եւ այդպիսի դեպքերից ոնց որ թե մենք խուսափեցինք։ 44-րդ հոդվածից կտրուկ անցում Սահմանադրության 149-րդ հոդվածը, այսինքն երբ երկրում, այսպես ասենք, արտակարգ իրադրություն է։ Ըստ համաձայն օրենքի, եթե վարչապետը հրաժարական է տալիս, հետևաբար նաև կառավարությունը 7-օրյա ժամկետում ազգային ժողովը նիստ է հրավիրելու, առաջադրելով վարչապետի նոր թեկնածուին։ Հետաքրքրական է այն հանգամանքը, որ երբ որ հրաժարական է տալիս վարչապետը, արդեն այստեղ էական չէ, թե խորհրդարանական մեծամասնության կողմից ընտրված վարչապետի թեկնածուինը պիտի դրվի, թե այլ անձի թեկնածություն պիտի դրվի։ Այդ առումով, տեսեք, ճիշտ է, խորհրդարանում մեծամասնություն են հանրապետականները, բայց բոլոր դեպքերում սա բնավ չի խանգարում, որ ասենք ելքից կամ դաշնակցությունից կամ Պաշկավաչ Հայաստանից ինչ-որ մեկի թեկնածությունը դրվի։ Ազգային ժողովի պատգամավորների թվականակի պարզ մեծամասնությամբ է վարչապետ ընտրվելու ավելի կոնկրետ 53 ձայնով անվանական, իսկ եթե այս դեպքում էլ ընտրություն չի կատարվում, ապա Սահմանադրությունը մեկ այլ դրույթ է կարգավորում։ Ուրեմն այդ դեպքում նորից 7-օրյա ժամկետ է սահմանվում, նորից կրկին 7-օրյա ժամկետ, որ ազգային ժողովի խմբակցությունները նորից նոր թեկնածուներ առաջադրեն, կարող են մեկից ավել թեկնածուների առաջադրում լինել։ Եվ այդ դեպքում արդեն անհրաժեշտ կլինի ոչ թե ազգային ժողովի պատգամավորների ձայների պարզ մեծամասնությունը, ընդհանուր թվի, այսինքն 53 ձայն, այլ այս դեպքում արդեն անհրաժեշտ կլինի ձայների 1/3-ի այլ 1/3-ը, եթե այդ անգամ էլ չեղավ, երկրորդ փուլն էլ չկայացավ, այսինքն այդ 1/3-ն էլ չկումարվեց և չհաստատվեց ինչ-որ մեկի օգնին, այդ դեպքում ազգային ժողովը ծրվում է և պիտի կայանան նոր ազգային ժողովի ընտրություններ։ Հակասահմանադրական որևէ քայլ առայժմ չի կատարվել ըստ իրավաբանի, իսկ իրադարձությունների զարգացման կուլմինացիան մայիս 1-ին առավոտը կհուշի։ Դիմա Եղշաձյան, Արման Գասպարյան, Օրագիծ։